բարև ձեզ, սիրելի առյուծներ, ես ուզում եմ ներկայացնել ձեր սեպտեմբեր ամսվա կանխատեսումը, շատ առյուծներ ասում են մեր առաջինը լինի, առաջինը դե առյուծները, ես հասկանում եմ, իրանք միշտ ուզում են առաջինը լինեն, բայց պիտի հերթականությամբ գանք, որտեղ բոլորն էլ շտապում են, որ իմանան իրենց տվյալ ամսվա կանխատեսումը, շատ-շատ են ինձ գրում և հարցնում, թե երբ է դա լինելու, այնպես որ համբերեք սիրելի առյուծներ։ Եվ այսպես, սեպտեմբերի 2-ին մենք ունենանք Լիա Լուսին, արևը կգտնվի Կույսի նշանում, Լուսինը կգտնվի Ձկան նշանում, դա համապատասխանաբար 2-րդ և 8-րդ տներն են, և այստեղ տեսեք Լուսինը 8-րդ դա բանկային թեման է, բա վարկերն են, դա ուրիշի փողերն են, դա կարող է ժառանգություն լինել, դա կարող է թոշակի հարց եւ այլն, այս բոլորը ձեզ միգուցե արդեն ձեզ համար պարտք կլինի, բայց ամեն դեպքում միգուցե ուշանա, միգուցե ինչ-որ մի բան չստանաք, ասենք թոշակը պիտի ստանաք, ասենք այլ երկրից եք ստանում թոշակը, այլ երկրի, ասենք Ռուսաստանի քաղաքացիք պիտի ստանաք, երկար ժամանակ դա չեք կարողանում գնալ, գալ, ստանալ, հետաձգվում ա, դա ձեզ ինչ-որ որոշակի ապրումներ ա պարգևում, որովհետև այդ գտնվում է նաև Նեպտունը Ձկան նշանում, այնպես որ ձեր ապրումները իրենց կուլմինացիային կհասնեն 31-ին, 1-ին արդեն կհասնեն, 2-ին արդեն կդա կլինի Լիա Լուսինը, բարձր կլինեն ապրումները, որտեղ Լուսինը ինքը դա ներքին այդ հոգեվիճակն է և պաստորեն հիմնականում հուզմունքը այդ խոր ապրումները, որտև 8-րդ տունը բոլոր դեպքում շատ խոր ապրումներն են, դա կարիճի նշանն է, կարիճի տունն է Ձկան նշանում և ֆինանսի թեման ձեզ համար շատ խորը կլինի, դա ձեզ ինչ-որտեղ ցավը կպատճառի, Լիա Լուսինը այդտեղ կավարտվի, բայց երևի թե կհասկանաք, որ դա է ձեր ցավ պատճառում, ասենք կոնկրետ ֆինանսներն են այդպես ցավ պատճառում ու արդեն ուշացությունը կսևեռեք դրան, կփորձեք մտածել ինչպես կարելի գումար վաստակել, որովհետև արևը գտնվելով երկրորդ տանը միգուցե ինչ-որ բան հուշի ձեզ, այսինքն ստիպված պիտի լինեք դուք հաշվարկել, որովհետև Կույսի նշան ինքը սիրում է հաշվարկել դետալ առ դետալ, ուստի դա ձեզ հուշում է, որ պիտի դուք նստեք և շատ մանրամասն հաշվարկանեք, թե ինչպես կարելի գումար աշխատել, սա այսպես, ամսի 5-ին Մերկուրին կմտնի կշերքի նշան, դա ձեր երրորդունն է, այստեղ կարող եմ ասել սիրելի առյուծներ, որ լավ կլինի շփումներ ընկերների հետ կմեծանան, միգուցե աշխատանք փնտրելու, գումար վաստակելու այդ միտքը դու կմանրամասնեք ու կհասկանաք, որ հարկավոր է մեծացնել ընկերների բարեկամների շրջանակը, շրջվել և դա քանի որ անում է ձեր նշանի սեքսի, լավ ասպեկտացիա անում, ես համոզված եմ, որ դու կշարունակեք, այսինքն դուք ձեր ուշադրությունը սևեռեք ընկերներին, շրջապատին, բարեկամներին և դուք անպայման այդտեղ կհաջողեք, այստեղ նաև միգուցե կլինեն առյուծներ, ովքեր զբաղվում են առևտրով, որտեվ երրորդունը դա նաև առևտուրն է, դա տեխնիկան է, դա հաղորդակցական միջոց հեռախոս հիմնականում, հա, ոմանք միգուցե իրենց որոշեն գեղեցիկ հեռախոս կգնեն, ոմանք կքննարկեն և իրենց գեղեցիկ ավտոմեքենա կգնեն, որտեվ այդ տունը Մերկուրին կշերքի նշանում, դա իր տունն է, երրորդ տունը դա իր տունն է, ինքը այդտեղ իրեն շատ լավ է զգում, այնպես որ եթե զբաղվում եք առևտրով, կարող եք շատ լավ զբաղվել, դա ձեզ միանշանակ հաջողություն կբերի, այնուհետև ամսի վեցին Վեներան մտնում է ձեր նշան, այստեղ ևս մի փաստ, որ ինքը դուք առյուծներ կսկսեք ձեզ գնահատել և ի վերջո կասեք ձեզ, որ չէ, ես առյուծեմ, ես պիտի շքեղ ապրեմ, այսպես չի կարելի, հա, պիտի լավ լինի ամեն ինչ, որտեղ ինքը շքեղություն ա տալիս, ինքը ֆինանս ա տալիս, դուք հասկանում եք, որ չէ, պիտի այսպես չի կարելի, ինչքան, որտեղ եթե նախորդ անգամ Վեներան գտնվում էր խեցգետնի նշանում անցյալ ամիս և ձեր այստեղ պլանավորման թեմաներ, ընտանիք, այսինքն գումարը ծախսում եք միգուցե ընտանիքի համար, ընտանիքի թեմաներ, պլանավորման թեմաներ ծրագրում էիք և այլն, չէի կարողանում այդ վիճակից դուրս գաք, որտեղ Մերկուրին Վեներան հիմնականում ձեր ուշադրությունը այդտեղ էր շեղում, հիմա արդեն դուք
ձեզ վրա ուշադրություն կդարձնեք, դուք կլինեք ուշադրության կենտրոնում եւ կարծում եմ ինքը կբերի ձեզ ֆինանսներ։ Վեներան ոչ շատ մեծ, բայց ինքը ֆինանսներ բերում է անշուշտ, ու դուք իհարկե ձեր թակավորական կեցվածքը կապահովեք միանշանակ։ Ամսի 10-ին մարսը, որը գտնվում է ձեր 9-րդ տանը, մարսը կդառնա հետընթաց, այնպես որ եթե ինչ-որ գործողություններ եք անում միջև ամսի 10-ը, իսկ ավելի սույգ միջև ամսի 1-ը, որովհետև մարող լուսնի ժամանակ ցանկացած գործողություն դա հաջողության չի բերի, 10-ից հետո առավել ևս դուք ավելի ցանկություն ուղղակի չեք ունենա ինչ-որ մի գործ անելու, հա, ճիշտ այստեղ երկուսն էլ կրակի, դու կրակի նշան, խոյը կրակի նշան, որ մարսը գտնվում է սև լուսնի հետ կրակի նշանում, այստեղ շատ լավ ասպեկտացիա է անում կաված արտերկրերից։ Բոլոր դեպքում ես խորհուրդ կտայի, սիրելի առուսներ, ձեր հայացքը ուղղեք արտերկրի թեմային, սա շատ շրջանառվում, աշխատանքը մարսը, գործողությունները ծավալեք այդ բնագավառում, կամ օտարերկրացիների հետ ինչ-որ այսպիսի մի բան փորձեք այդտեղ գտնել, լուծումը բանալին փորձեք գտնել այդտեղ, և ուրեմն մինչև 14-ը նոյեմբերի կեսերը փաստորեն ինքը կլինի հետընթաց, դուք առանձնապես ցանկություն չեք ունենա ինչ-որ գործողություններ անելու, կիսատ գործերը պիտի շարունակեք, այն ինչ-որ սկսել եք, հետաքրքրվել եք, որ կարելի այս գործ անել, այս մյուս գործը, սա այս նախագիծը, մյուս նախագիծը, փորձեք դա շարունակել, չվհատվեք ու փորձեք դա շարունակել։ 13-ին Յուպիտերը կդառնա ուղղընթաց, դա ձեր 6-րդ տունն է, և աշխատանքը, տեսեք, Վեներան մտնում է ձեր նշան, ձեր տուն առաջին փաստորեն, ձեր նշան Յուպիտերը, որը կապված էլի աշխատանքի հետ, պատվերներ, պատվիրատուներ կլինեն, ինքը 13-ից հունի մեջ կընկնի, իսկ Սատուրնը 29-ին, երբ որ դուրս կգա, ձեր արդեն ուղղընթաց կլինի, աշխատանքի հետ կապված բոլոր դեպքերին որոշակի փոփոխություններ ես ձեզ խոստանում եմ, եթե չլինի, զանգեք ինձ, անպայման կլինի։ 17-ին մենք ունենք նորալուսին կույսի նշանում, արևը և լուսինը կմիանան 25 աստիճանում, դա ձեր երկրորդ տունն է, ես կարծում եմ այս պրպտումներից, համագործակցությունից և այլն, այդ ամեն ինչից հետո այստեղ դա ձեր երկրորդ տունն է, ֆինանսների տունն է, դուք շատ լավ կհաշվարկեք ու կհասկանաք, թե այսուհետ որտեղ եք, ինչ աշխատանք եք անելու և ինչպիսին է լինելու ձեր ֆինանսական վիճակը, անպայման ուշադրություն դարձրեք։ Դե իսկ 22-ին արևն է մտնում կշերքի նշան, այստեղ էլի երրորդ տունն է, լավ է, արդեն որ երրորդ տունն է, արևը դա նույնիսկ ընկերների թեման է, փաստորեն շփումները, պիտի մեծացնեք ձեր շփումները, արևը կօգնի սեպտեմբերի վերջին էլ մեծացնելու ձեր շփումները ձեր ընկերների հետ, որտեղ դուք այդտեղ կգտնեք լուծումը, ձեր հարցի լուծումը։ 27-ին Մերկուրին կմտնի արդեն կշարքի ներողություն կարիճի նշան, դա 4-րդ տունն է, և այսեղ քանի որ նաև այդ նշանը կարիճը ինքը ձեր նշանին կվադրատ է անում, ոչ լավ ասպեկտացիա, ուստի ես կասեի, որ մինչև, սիրելի առյուծներ, մինչև 27-ը փորձեք ձեր շփումները կողմնորոշվել, թե ինչ գործ եք ընտրելու, ինչ եք անելու, արագացրեք մինչև ամսվա վերջ կողմնորոշվեք, որտեղ եթե Մերկուրին մտնի կարիճի նշան, այդտեղ ձեր խոսակցությունները, շփումները արդեն հնարավոր որ գնան փակուղի, դուք ոչ մի լավ արդյունք չունենաք արդեն, հատկապես երբ որ արևը դուրս գա կշերքի նշանից, ես նախորդ եմ ասում, որ դուք ձեր անելիքը իմանաք կշերքի նշանից, երբ որ դուրս գա ու մտնի, այսինքն հոկտեմբերի կեսից նոյեմբերի կեսը, այդպես մոտավոր ասեմ, այդ ժամանակահատվածում արևն էլ եթե մտավ, այդտեղ փակուղի է գնալու ձեր համար, այնպես որ փորձեք մինչև սեպտեմբերի 27-ը փաստորեն, 27-ը հետո արդեն հոկտեմբերի կեսից էլ արևը կմտնի, փորձեք այդ հարցերը, շփումները հստակեցնել, ձեր աշխատանքի հարցը լուծել։ Այսքանը երևի, այսքանը
Միայն ասեմ, որ ավելացնեմ ուղղակի, որ 22-ից 24-ը, երբ որ ձերին երրորդ տանը Մարսը եւ Սևլուսինը կմիանան 27 աստիճանում, այստեղ ինքը ապոզիցիա է անում, այսինքն հակադիր նշանը գտնվում Մերկուրին, փորձում եք այստեղ կոնֆլիկտի չգնալ, այս օրերը հիշեք 22-ից 24-ը, բոլոր դեպքերում Մարսի եւ Սևլուսնի միացումը պետք է զգոն լինել, այնպես որ ձեր շփումներին միայն այդ 2-3 օրը փորձեք զգուշ լինել եւ վերջ մնացած ամեն ինչ ոնց որ ասել եմ այդ կերպ անում եք ու ամեն ինչ լավ է լինում ձեզ մոտ։ Այսքանը ձեր մասին, սիրելի առուցներ, կհանդիպենք սեպտեմբերին եւ ես ձեզ կներկայացնեմ արդեն հոկտեմբեր ամսվա կանխատեսումները։ Խոստանում եմ ավելի շուտ, քան միջև ամսվա վերջ չեմ թողնի։ Լավ, մնացեք այսքանը։